Հռոմեացիներին ուղված 14-րդ գլուխը հիմնականում նվիրված է մի շատ տարածված թեմայի, մարդկանց դատելու թեմային, որտեղ որ Պողոս Առաքյալը շատ այսպես հստակորեն եւ մանրամասնորեն անդրադառնում է այս երևույթին, ոչ թե որ առհասարակ, որ աշխարհում այս երևույթը գոյություն ունի այս տեսանկյունից, այլ կոնկրետ, որ Հռոմի համայնքում կային այսպիսի խնդիրներ, առաջացել էին այսպիսի խնդիրներ եւ փորձում է այդ խնդիրներին որոշակի լուծումներ տալ։ Միշտ էլ այս հարցը, այդ դատելու հարցը, դիմացինին դատելու հարցը աշխարհում եւ մասնավորաբար տարբեր հասարակություններում, այդ թվում նաև եկեղեցիներում միշտ էլ կարգա է եւ կա ու բնական է, որ սա խնդիր էր դարձել Հռոմի եկեղեցում, քրիստոնյա համայնքներում, ինչին եւ նաև Պողոս Առաքյալը հարկ է համարել մանրամասնորեն անդրադառնալու։ Հավատքի մեջ տկարացածին ընդունեք առանց երկմիտ խղճով։ Մեկը հավատում է, որ ամեն ինչ կարելի է ուտել, իսկ մյուսը, որ տկար է, միայն բանջարեղեն է ուտում։ Ով ուտում է, թող չարհամարի նրան, ով որ չի ուտում, իսկ ով չի ուտում, թող չդատի նրան, ով ուտում է, որովհետև Աստված նրան ընդունեց։ Դու ով ես, որ դատում ես ուրիշի ծառային, իր տիրոջ առջև է կանգուն կամ ընկած, բայց նա կանգուն կմնա, որովհետև Տերը կարող է նրան կանգուն պահել։ Պողոս Առաքյալը ոչ միայն այս հատվածում, այլ առհասարակ ընդգծում է եւ հաստատում է այն ճշմարտությունը, որ կարևորը հոգին է։ Առհասարակ հոգեվոր կյանքում, հավատքի կյանքում միշտ էլ կարևորը հոգին է, կարևորը մարդու սիրտն է, կարևորը ներքին այն մղումներն ու ցանկություններն են, այն ներքին պաշարն է բարոյականության, որ յուրաքանչյուր մարդ ունի։ Դրանից հետո արդեն արտաքին դրսևորումները միշտ չէ, որ կարող են բանաձևել կամ ցույց տալ մարդու ներաշխարը կամ թե ինչ կա մարդու ներսում կամ հոգում, բայց բնականաբար մարդիկ էլ կան, որ անկեղծորեն հավատում են, որ արտաքին ծիսարարողական այդ կարգերը, արտաքին այդ դրսևորումները նույնպես կարևոր են եւ իրենք անկեղծորեն դրանց հավատում են։ Գիտեք, այդ տեսակ մարդկանց, ովքեր որ հիմնականում առաջնորդվում են արտաքին դրսևորումներով, հա, մենք օրինակ ասենք, օրենքը պահում ենք, բայց մեր սրտում չարություն կա, պատվիրանները պահում ենք, բայց մեր հոգում այսպես նախանձ ու ատելություն կա։ Այս տեսակ մարդկանց Պողոս Առաքյալը ասում է, որ հավատքի մեջ տկարներ են այս մարդիկ։ Այդ տկարացած եղբայրներ ասելով Պողոս Առաքյալը հենց այս մարդկանց նկատի ունի։ Ինչու՞, որովհետև այս տեսակ մարդիկ չեն զգացել քրիստոնեական այն ազատությունը, որը մեր հավատքի հիմքում է ընկած։ Այն ներքին ազատությունը, որ յուրաքանչյուր մարդ պիտի այդ ազատությամբ ապրի եւ ստեղծագործի, որովհետեւ այս տեսակ մարդկանց համար հավատքը իմաստավորվում է օրենքներով, օրենքներ պահելով։ Ոչ մեկ չի ասում, որ օրենքը վատ է, բայց տեսեք, խնդիրն ու խնդիրը որն է, որ մենք չենք հասկանում մի բարձ ճշմարտություն։ Մինչև Քրիստոս մարդիկ խախտում էին օրենքը, ասում էին օրենքը լավ է, բայց խախտում էին օրենքը։ Քրիստոս եկավ, ոչ թե օրենքը վերացրեց, ինչպես որ ինքն է ասում։ Քրիստոս եկավ մեզ ցույց տալու օրենքը պահելու ճիշտ ճանապարհը։ Եթե մինչև Քրիստոս մարդիկ օրենքը խախտելով էին ապրում, Քրիստոսից հետո մեզ ցույց տրվեց օրենքը պահելու հստակ ու աստվածահաճո ճանապարհը։ Հետևաբար, եթե մենք կարծում ենք, որ միայն օրենքը պիտի իմաստավորի մեր հավատքը, այս դեպքում ինչ է ստացվում, ուրեմն մենք մարդը մտածում է այսպես, ես օրենքը պահեցի Տեր Աստված, ուրեմն դու ինձ բարդ ես, ես այս օրենքները կատարեցի, դու էլ իմ համար այս բաները պիտի անես։ Իսկ երբ որ մենք ապրում ենք այդ ներքին ազատությամբ, այդ հոգևոր ազատությամբ, այստեղ պարտք ու պարտատեր չկա, մենք միշտ Աստծո առաջ պարտք ենք, Աստված երբեք մեզ պարտք չէ։ Մենք ընդհանրապես անում ենք այն, ինչ որ մենք պարտավոր ենք անելու, այն ինչ որ մենք ճիշտ ենք համարում։
Եվ Պողոս Արաքյալը հենց սա է ընդգծում կարևորելով այդ հավատքի մեջ այդ ներքին ազատությունը։ Եվ նաև մյուս հանգամանքը սխալ մոտեցումն է, երբ որ այդ հավատքի մեջ տկարացածներին ընդգծում է Պողոս Արաքյալը։ Նկատի ունի նաև այն, որ երբ որ մենք օրենքը պահում ենք, մտածում ենք, որ այդ օրենքով Աստծո սերը կվայելենք։ Այստեղ էլի մենք սխալվում ենք։ Այստեղ էլի չարաչար սխալվում ենք։ Աստծո սերը մենք անկախ ամեն ինչից միշտ էլ ունենք։ Անկախ նրանից մենք օրենքը կպահենք թե չէ, Աստված մեզ բոլորիս սիրում է։ Բայց ուրիշ բան է, որ մենք այդ սերը ընդունում ենք, թե չենք ընդունում։ Այդ սիրով մենք ապրում ենք, թե չենք ապրում։ Սա արդեն մեր յուրաքանչյուրիս խնդիրն է եւ յուրաքանչյուրիս մտածելու համար յուրաքանչյուրիս առիթն է։ Իսկ ազատությամբ ապրող մարդու ուժը, այդ ներքին հոգևոր ազատությամբ ապրող մարդու ուժը այն պատասխանատվությունն է, որը ընկած է հենց այդ ազատության հիմքում, որը եւ իմաստավորում է այդ մեր ներքին ազատությունը, որովհետեւ ասել, որ ես ազատ եմ եւ ինչ ուզենամ այն էլ կանեմ, դա ոչինչ է։ Սա դեռ այստեղ ազատության մասին չի խոսք լինել չի կարող։ Ազատության մեջ էլ մենք կարող ենք երբեմն շեղվել եւ այդ ազատությունը ի վնաս մեզ եւ ի վնաս դիմացինին օգտագործել։ Առհասարակ դիմացինի հետ քեզ հարազատ մարդու, քո դրացու, քո բարեկամի նման մարդկանց հետ շփման 3 հստակ պայման կամ 3 հստակ կանոն կա։ Առաջին հերթին լինել համբերատար։ Այս ամենակարևոր պայմաններից մեկն է։ Հիմա շատ հաճախ դիմացինը կարող է սխալներ թույլ տալ, բայց մենք էլ ենք երբեմն սխալներ թույլ տալիս։ Հետևաբար շատ կարևոր է, որ մենք փորձենք դիմացինի հետ լինել ավելի համբերատար։ Կարող է դիմացին ունենա տեսակետներ կամ կարծիքներ, որոնք մենք չենք կիսում։ Այսինքն դա աշխարհի վերջը չի, պարտադիր չի, որ բոլորը մտածեն մեր նման, կամ մենք մտածենք դիմացինի նման։ Դիմացինը կարող է եւ ունենալ տարբեր տեսակետներ, տարբեր մոտեցումներ, բայց այդ տեսակետներն ու մոտեցումները չէ, որ այդ մարդուն բնորոշում են։ Մենք այդ մարդու հետ չենք շփվում, կամ այդ մարդուն մենք չենք սիրում, կամ սիրում ենք կամ չենք սիրում նրա համար, որ ունի այս կամ այն տեսակետը։ Այլ որովհետև ինքը մեր բարեկամն է, մեր դրացին է, մեր ընկերն է, մեր ազգակիցն է եւ այլն։ Իսկ ով ասեց, որ մեր տեսակետն է ամենաճիշտը ու բոլորը պիտի մեր տեսակետի հետ համաձայնվեն։ Մյուս կարևոր պայմանը չծաղրել դիմացինին։ Այսինքն դիմացինին չտնել այսպես անհարմար իրավիճակի մեջ, ինչ է, որ դիմացինը ինչ որ բան այնպես չի անում կամ ինչ որ բան սխալ է անում։ Հիմա կարող են չէ լինել այդպես իրավիճակներ, երբ որ մարդը չիմանալով, անուշադրությամբ, տարբեր դրդապատճառներով ինչ որ բան է անում, որը մենք ընդհանուր առմամբ համարվում է սխալ։ Հա, բայց դա չի նշանակում, որ այդ մարդուն մենք պետք է ծաղրենք կամ այդ մարդուն պիտի այսպես տնենք անհարմար իրավիճակի մեջ մատնացույց անելով իր այդ սխալը։ Եվ մյուս կարևոր պայմանը մարդուն չմերժելն է, այսինքն բարձրից չնայել այդ մարդուն։ Լավ, կարող է դիմացինը հավատքի մեջ որոշակի տկարություններ ունի, հավատքի մեջ ավելի քիչ փորձառություն ունի, կամ որևէ իրավիճակում դիմացինը կարող է շատ ավելի այսպես բաց թողումներ ունենալ, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի մեծամտորեն եւ բարձրից նայենք այդ մարդուն։ Ընդհակառակը մեր առաքելությունը այդ մարդուն օգնել, որպեսզի ինքն էլ ոտի կանգնի եւ մեզ հետ միասին քայլի եւ հավատքի ճանապարհով եւ առհասարակ մեր կյանքի ընթացքին։ Պողոս Արաքյալի հիմնական շեշտադրումը սա է, որ դիմացինին ընդունիր, ինչպիսին որ նա կա, եւ շատ հստակ պայման է դնում, երբեք մի դատեք, որտեւ եթե դու դիմացինին սիրում ես, ուրեմն դու դիմացինի սխալները չես տեսնում առաջին հերթին։ Իսկ մենք շատ հաճախ հենց այդպես էլ անում ենք։ Միշտ մարդու սխալներն ենք տեսնում, անընդհատ այդ մարդու սխալները մատնացույց ենք անում, բայց մեր սխալները չենք տեսնում։ Իհարկե սա ազնիվ չէ։ Հեչ կարևոր չէ, ում սխալներն են շատ, ում սխալները քիչ, բայց ամենակարևորը պետք է լինել ազնիվ ու անկեղծ։
ինքներս գոնե ինքներս մեզ հետ։ Այդ որ մենք դիմացինի սխալները տեսնում ենք, բա մեր սխալների մասին ով պետք է խոսի, կամ մեր սխալները ով պետք է տեսնի։ Որտեվ իրականում մարդկային հարաբերությունների մեջ շատ կարևոր է այս ազնվությունը, այդ օբյեկտիվ լինելը, ազնիվ լինելը, որովհետև միշտ էլ մեզ ավելի հարմար է, հա, չայկերտներով իհարկե, միշտ էլ մեզ ավելի հարմար է դիմացինին պիտակավորել։ Ամենահեշտ բանը, դիմացինին մենք միանգամից պիտակավորում ենք և հարցը փակվում է, մեր վերաբերմունքն էլ դրանով այսպես արդեն ձևավորված է, մենք ավելին էլ պատրաստ չենք դիմացինին ճանաչելու, իսկ դրա փոխարեն եթե փորձենք դիմացինին ճշմարտության մեջ տեսնելու, փորձենք անկեղծորեն դիմացինին վերաբերվելու և այդ աստվածային ճշմարտության մեջ դիմացինին տեսնելու, իրեն էլ մեզ էլ, կտեսնենք, որ պատկերը էապկանորեն այստեղ փոխվում է։ Մեկը վեր է դասում օրը օրից, իսկ մյուսը բոլոր օրերը հավասար է համարում։ Յուրաքանչյուր ոք թող իր համոզումը պահի, ով կարևորություն է տալիս օրվան, Տիրոջ համար է կարևորություն տալիս, և ով կարևորություն չի տալիս օրվան, Տիրոջ համար կարևորություն չի տալիս։ Ով ուտում է, Տիրոջ համար է ուտում, և գոհություն է հայտնում Աստծուն, և ով չի ուտում, Տիրոջ համար չի ուտում, և գոհություն է հայտնում Աստծուն։ Եթե ուշադիր կարդաք այս հատվածը, կտեսնեք ինչքան սարսափելի լայնախոհ է Պողոս առաքյալը։ Որտև մարդ կա, որ իրապես, գիտեք, քրիստոնեությունը ավելին է, քան պարզ, այսպես օրենքներ կատարելը կամ օրենքներին հետևելը։ Քրիստոնեությունը նույնիսկ ավելին է, քան մեկ օրը, երկու օրը, երեք օրը, քրիստոնեությունը հավիտենականության է նայում։ Իսկ մենք քրիստոնեությունը բաժանում ենք օրերի, այսօրը լավն է, այսօրը վատն է, այս թիվը ավելի լավն է, այն թիվը ավելի պակաս վատն է։ Այսինքն մենք ամենից սիրում ենք այսպես բարթեցնել նյութական աշխարհի չափանիշների մեջ հոգևոր արժեքները ամփոփելով։ Իրականում այդ հոգևոր արժեքները ոչ թե ավելի մեզ համար ընկալելի են դառնում, այլ ավելի պրակտիկ, բայց ոչ օգտակար։ Կարծեք թե պրակտիկ։ Քրիստոնեությունը երկու օրվա համար չի, մի օրվա համար չի։ Մենք չենք կարող ասել այսօր քրիստոնյա եմ, վաղը քրիստոնյա չեմ։ Բայց հիմա տեսեք, մեզանում էլ կան մարդիկ, ասենք, իր համար կոնկրետ այս օրը կարևոր օր է։ Մեկ ուրիշի համար էլ բոլոր օրերն են կարևոր։ Հիմա ճիշտը թե սխալը հարցի մյուս կողմն է։ Բայց եթե մարդ ունի այդպիսի համոզում, եկեք ընդունենք, որ այդ մարդը կարող է այդպիսի համոզում ունենալ։ Եթե մարդը մտածում է չուտելով, պահք պահելով, ծոմ պահելով իր հոգևոր կյանք ավելի պիտի զորանա, մենք ով ենք, որ այդ մարդուն պիտի դատենք։ Կամ եթե մենք պահք ենք պահում, ու ինչ-որ մեկը պահք չի պահում, մեր ինչ գործն է այդ մարդուն դատելը, ով գիտի այդ մարդու սրտում ինչ կա, այդ որ մենք պահք ենք պահում, մեր հոգում ամեն ինչ տեղին է կամ մաքուր է արդյոք։ Ընդհակառակը, եթե մենք պահք ենք պահում, մենք ավելի շատ առիթ ունենք մեր մասին մտածելու, որ այդ պահեցողությունը միայն արտաքին չլինի, այլ նաև հոգևոր լինի։ Այս դեպքում մենք նույնիսկ ժամանակ ու ցանկություն էլ չենք ունենա դիմացինի սխալները կամ պահելն ու չպահելը մատնացույց անելու եւ դիմացինին դատելու։ Գիտեք, այս հատվածում նաև մեկ շատ կարևոր, այսպես ընդգծում կա Պողոս առաքյալը, որը Պողոս առաքյալի կողմից, որը ինձ համար շատ կարևոր է։ Այլ կերպ եթե մեկնաբանելու լինենք, Պողոս առաքյալը ընդհանրապես մեզ ասում է մի բան. պետք չի անել մի բան, որը բոլորն են անում։ Ինչա որ դա բոլորին դուր գա։ Արա այնպիսի բան, որ դա լինի Աստծո փառքի համար։ Ու կապ չունի դա բոլորը անում են, թե չեն անում։ Կարևորը քո արածը լինի Աստծո փառքի համար։ Ու եթե դու դա անում ես Աստծո փառքի համար, արդեն մնացածը կարևոր չի։ Որովհետև մեզանից ոչ ոք չի ապրում ինքն իր համար և չի մեռնում ինքն իր համար։ Եթե ապրում ենք, Տիրոջ համար ենք ապրում, և եթե մեռնում ենք, Տիրոջ համար ենք մեռնում։ Եվ արդ ապրենք թե մեռնենք, Տիրոջն ենք պատկանում։ Քրիստոս հենց դրա համար մեռավ և վերակենդանացավ, որպեսզի մեռածների և ապրողների Տերը լինի հավասարապես։ Եվ իրապես, մեր հոգևոր կյանքում և առհասարակ կյանքում, մենք մեր համար չէ, որ մենակ ապրում ենք, չէ։
Մենք կապված ենք Աստծո հետ, ապրում ենք Աստծո համար, մենք ապրում ենք մեր սիրելիների համար, այդ մեր ընտանիքի անդամները կլինեն, ծնողները, քույր, եղբայր, ընկեր, բարեկամ, մեկս մյուսի մենք կապված ենք։ Եվ մեր կյանքը միայն մեզ չի պատկանում, եւ դրա համար յուրաքանչյուր բանական մարդ չի ասում, ես եմ կարևոր, ոնց ուզեմ այնպես էլ կանեմ, մնացածը կարևոր չէ, չէ, դու յուրաքանչյուր բանական մտածում է բանական մարդ։ Այս բանը, որ ես արեցի, դա իմ երեխուն ոնց կանդրադառնա, կամ իմ կողքինին ոնց կանդրադառնա։ Այստեղ շատերը մտածում են, որ սրանով մեր ազատությունը սահմանափակվում է։ Սա ամենամեծ խաբկանքն է այսօրվա աշխարհի։ Ընդհակառակը, դու ազատ ես չանելու մի բան, որը կարող է բացասական անդրադառնալ կողքինիդ վրա։ Սրանից ավելի լավ ազատություն, որտեղ պիտի մեր ազատությունը սրանից ավելի լավ դրսևորվի։ Երբ որ մենք ոչ միայն անում ենք այն ինչ որ ուզում ենք, այլ նաև չենք անում այնպիսի մի բան, որը կարող է դիմացինին վնասել։ Սա էլ մեր ազատության դրսևորումներից մեկն է։ Հետևաբար հոգևոր մեր կյանքի ընթացքում մենք ուզենք թե չուզենք, պիտի ընդունենք, որ մենք մենակ չենք։ Մեր կողքին կան մարդիկ, որոնց որ մենք սիրում ենք, ովքեր որ մեզ համար կարևոր են։ Հետևաբար մենք չենք կարող ազատվել անցյալից, մեր անցյալից, որտեղ որ մենք մեր մշակույթն է, մեր ժառանգությունն է, որտեղից մենք եկել ենք։ Այդ մեր նախնիկ են նաև իրենց թողած ժառանգությամբ։ Մենք չենք կարող ազատվել մեր ներկայից, չենք կարող ջնջել ներկան, այստեղ մեր ամեն մի օրն է եւ այս ներկայի մեջ այն մարդիկ են, ովքեր որ մեր շուրջն են համախմբված։ Եվ չենք էլ կարող մերժել ապագան, դեպի ուր մենք գնում ենք։ Թեև այնտեղ շատ բան մեզ համար հայտնի չէ, բայց մենք ամեն դեպքում սերունդ ենք թողնում, ապագայում մեր երեխաների ընթացքն ենք տեսնում, մեր եկող սերունդի այսպես զարգացումն ենք տեսնում։ Հետևաբար մենք մենակ չենք, եւ անցյալը, եւ ներկան, եւ ապագան միշտ մեզ այսպես ուղեկից են։ Հետևաբար մեր ցանկացած որոշում կամ ցանկացած գործողություն պիտի նաև նայել այս տեսանկյունից։ Արհամարում քո եղբորը, քանի որ ամենքս էլ կանգնելու են Քրիստոսի ատյանի առջև, որովհետև գրված է. կենթանի եմ ես, ասում է Տերը, որ ամեն ծուկ իմ առջև է խոնարհվելու եւ ամեն լեզու Աստծուն է խոստովանելու։ Ուրեմն մեզնից յուրաքանչյուրն իր համար Աստծուն հաշիվ է տալու։ Ուստի միմյանց չդատենք, այլ ավելի շուտ մտածենք գայթակղության պատճառ չլինել եղբոր համար։ Այս գիտեմ եւ համոզված եմ Քրիստոս Հիսուսով, որ ինքնին պիղծ բան չկա, բայց ով կարծում է, թե ինչ որ բան պիղծ է, իր համար է պիղծ։ Եթե ուտելիքի պատճառով եղբայրդ մտատանջվում է, այլևս սիրով չես վարվում։ Քո ուտելիքով մի կործանիր նրան, ում համար Քրիստոս մեռավ։ Ձեր բարին թող հայոյության պատճառ չդառնա, որովհետև Աստծո արքայությունը ուտելիք կամ ըմպելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ խնդություն Սուրբ Հոգով։ Կարծում եմ շատ իմաստուն ու շատ պարզ է ասված։ Ինչու մենք պիտի չդատենք։ Շատ պարզ այսպես հարց է, որ Պողոս Առաքյալը մեր փորձում է այս հարցին պատասխանել, որովհետև բոլորս էլ ենթակա ենք Աստծո դատաստանին։ Ով ենք մենք, որ մենք իրար պիտի դատենք։ Ինչու պիտի չդատենք նաև, որովհետև մենք չգիտենք դիմացինի սրտում ինչ կա, որտեղ մեր դատելը դիմացինին բավականին սուբյեկտիվ է եւ միայն մեր տեսանկյունից է։ Առհասարակ կյանքում կան բաներ, որ ոչ լավն են, ոչ վատ են, կախված նրանից, թե դա մենք ինչպես ենք կիրառելու։ Օրինակ ասենք դանակը, չէ, եթե մարդ է սպանում, ինքը վատ գործիք է։ Եթե կերակուր է պատրաստում, ինքը օգտակար է։ Այսինքն կան բաներ կյանքում, որոնք իրենցով լավ ու վատը չեն, կախված է նրանից, թե մեր վերաբերմունքը դրան ինչպիսին է։ Մենք այն ինչպիսին ենք կիրառում, ինչպես ենք այն օգտագործում։ Կարևորը, ամենակարևորը, որ մենք սիրով առաջնորդվենք։ Եվ Պողոս Առաքյալի ամբողջ շեշտադրումը եւ ընդգծումը սա է, որ ավելի շատ ոչ թե մտածենք մեր, այլ դիմացինի մասին, նրա հանդեպ մեր ունեցած պատասխանատվության մասին, քան ավելի շատ սեփական արդարության մասին։
Թե չէ մենք անընդհատ մտածում ենք, որ արդար ենք, լավ, կարող է եւ շատ հարցերով մենք արդար ենք, բայց այդ արդարությունը դիմացինի համար չի, մեր արդարությունը։ Այդ մեր արդարությունը մեր համար է եւ Աստծո փառքի համար է, ոչ թե դիմացինի պարանոցին փաթաթելու համար է։ Ազատությունը, ինչի մասին, որ Պողոս Առաքյալը շատ հստակորեն ընդգծում եւ կարեւորում է, առանց սիրո գոյություն ունենալ չի կարող։ Ազատություն ասելով նկատի ունենք, որ յուրաքանչյուր մարդ դիմացինին կոչված է տալու սեր, հարգանք եւ բարի դրական վերաբերմունք, եթե մարդը ազատ է, սա կարող է անել։ Դիմացինին սեր տալու, դիմացինին նվիրում դրսևորելու դիմացինի նկատմամբ, հոգացություն դրսևորելու դիմացինի նկատմամբ։ Պողոս Առաքյալը նաև ընդգծում է խաղաղության մասին։ Խաղաղությունը ոչ թե պայքարի բացակայություն է, խաղաղությունը լինում է հաղթանակի հրամայականով, բարու մեջ հաղթանակի հրամայականով, սիրո մեջ հաստատուն մնալու հրամայականով, այսինքն խաղաղության հասնելու համար պետք է պայքարել հանուն, ոչ թե ընդդեմ։ Պողոս Առաքյալը նաև ընդգծում է հոգևոր ուրախության մասին։ Այս ուրախության մեջ էգոիզմ չկա, այն պայմանավորված է հատկապես դիմացինի ուրախությամբ։ Երբ որ դիմացինը ունի որոշակի հաղթանակներ եւ ունի հաջողություններ, ոչ թե մենք սկսում ենք քննադատել ու ստվերել, այլ մենք փորձում ենք դրանով էլ ոգևորվել, մխիթարվել եւ փառք տալ Աստծուն, որ այդ հաջողությանը դիմացինը հասել է։ Այլ կերպ եթե ձևակերպելու լինենք, քրիստոնեական ազատությունը այն է, երբ որ մենք ոչ թե վատ բան չենք անում, կամ ընտրում ենք լավի կամ վատի միջև։ Քրիստոնեական ազատությունը այն է, երբ որ անում ենք այն, ինչ Քրիստոս է ցանկանում, որ մենք անենք։ Լավ է ոչ միս ուտել, ոչ գինի խմել, ոչ էլ որևէ բան անել, որով քո եղբայրը գայթակղվում կամ սայթակում կամ տկարանում է։ Դու որ իսկապես հավատ ունես, պահիր քեզ համար Աստծո առաջ, երանի նրան, ով չի դատապարտում, չի դատապարտում իրեն այն պատճառով, որ ընկերոջ համար փորձության պատճառ է դառնում, բայց ով կարծում է դատապարտված է, եթե ուտի, որովհետև չի գործում հավատով, որովհետև այն ամենը, ինչ հավատից չի գալիս, մեղք է։ Իրականում ազատությունը ոչ միայն հնարավորություն է ինչ-որ բան անելու, ազատությունը նաև հնարավորություն է Աստծո հետ, մարդկանց հետ խախտված հարաբերությունները եւ ներդաշնակությունը վերականգնելու։ Դրա համար մի պարզ սկզբունք, մի պարզ պայման կա։ Դու էլ պիտի կարողանաս հարգել դիմացինի ազատությունը եւ ընդունել, որ դիմացինն էլ ունի իրավունքներ եւ ունի ազատություն։ Իրեք Պողոս Առաքյալի այս հատվածը 14-րդ գլուխը ամփոփելով եւ իմի բերելով մի պարզ ճշմարտություն կա։ Այն քրիստոնեական ճշմարտությունը, որ եթե ունես բարի սիրտ, ինչ ուզում ես արա։ Սրանից ավելի մեծ առաքինություն չկա։ Հիմա շատ հաճախ մարդիկ պիտի ասեն, եթե ես ո՞նց իմանամ բարի սիրտ ունեմ։ Ես եմ երևակայում եմ, որ իմ սիրտը բարի է ու սկսում եմ քանդել։ Այդպես չի, դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, երբ որ դու վստահ ես ու գիտես, որ քո մղումը, ցանկությունը, ինչ որ բան անելու բարի է, գիտեք, եթե այստեղ պետք է մարդը կասկածում, մարդը չեմ կարծում, որ բանական մարդը պետք է կասկածի։ Եթե ես մի բան ուզում եմ անեմ, ես չգիտեմ, դա բարի է թե վատ է։ Ցանկությունս, նպատակս բարի է թե չէ։ Եթե մարդը այդքանը չի հասկանում, ուրեմն ուրիշ խնդիր ունի այդ մարդը։ Բայց ցանկացած բանական մարդ վստահաբար գիտի, մի բան որ անում է, իր արածը բարի է թե ոչ։ Հետևաբար, եթե քո նպատակը, քո ցանկությունները բարի են, ուրեմն արա այն ինչ որ ճիշտ ես համարում։ Ամենակարևորը չեզոք վիճակում չլինել, որտեղ քրիստոնեական կյանքի ամենամեծ թշնամին այն չեզոքություն է, որ ոչինչ չանեմ, ոչ լավն անեմ, ոչ վատն անեմ, ոչ էլ դատապարտվեմ։
Ոչ էլ ինձ նկատեն, ոչ ասեն լավն ես, ոչ ասեն վատն ես։ Իմ համար էսպես սուս ու փուս ինչ որ մի անկյունում ծվարած ապրեմ։ Գիտեք, կապ չունի մենք ինչ կարող ենք անել։ Կապ չունի ինչքան կարող ենք անել։ Կապ չունի մենք ինչ սոցիալական դիրք ունենք, ինչ հնարավորություններ ունենք, հոգևոր, նյութական, մտավոր, բացարձակ կապ չունի։ Տարիքն առած ենք, ավելի երիտասարդ ենք, ուսում ստացած ենք, թե ոչ, հեչ կարևոր չի։ Կարևորը որ մենք հասկանանք մի բարձ ճշմարտություն։ Անենք այն ինչ որ կարող ենք, ու այդ ինչ որ պիտի անենք անկեղծորեն, անենք սիրով։ Այս ամենամեծ ճշմարտությունն է մեր կյանքի համար։ Թե չէ ասել դե ես ինչ կարող եմ անել, ես ինչ հնարավորություն ունեմ, իմ ունեցածը շատ քիչ է ու մնալ չեզոք, այս նշանակում է կյանքում ոչ մի բանի չհասնել։ Եվ այդպես էլ չկարողանալ կյանքում քո տեղը գտնել։ Պողոս Առաքյալը շատ պարզ այս ճշմարտությունն է, որ մեզ փորձում է սովորեցնել ու բացահայտել։